Վերջին հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հավատարիմ հետևորդներ, բարև Սուրեն, Վերջին Դավիթ, ուր ենք ուղևորվում այսօր։ Այսօր Արաբկիր վարչական շրջանում մեզ սպասում է հայ մեծերը։ Լրագրող եւ հեռուստամեկնաբան, հեռուստա հաղորդավար Դավիթ Դավթյանը։ Դավիթ, գիտես նա Զինուշ հաղորդումն է, բարոն Սուրեն։ Դավիթ, որ ասում ես Զինուշ, Զինուշ, մենք սիրում ենք Զինուշը եւ պաշտպանության նախարարության եւ քարոզչության վարչությունը, ինչի ասցի հայ մեծերը, որովհետեւ այսպես այս գովազդային պահանջները, պաստառները այնքան անճաշակ են եւ շատ Կոմիտասում եւ ոչ միայն Կոմիտասում, օրինակ ո՞նց սրա վերջը տանք։ Տգեղա էլի, տգեղա, զորով չէ, Դավիթ, տգեղա, ու անճաշակա չէ։ Կհամաձայնեք ինձ հետ, Դավիթ։ Այո, կհամաձայնեմ, բայց Դավիթ Դավթյանի հետ դա քիչ կապ ունի։ Այո, կապ չունի, ուղղակի աչքս որ մի տգեղ բան է տեսնում, այս լարերը, այս ինչքան լարեր կան։ Լավ, գնանք Դավիթ Դավթյանին բացահայտենք եւ գնանք տեսնենք ինչ է իրականում հիմա տեղի ունենում Զինուշում։ Այո, նաեւ Բարև ձեզ։ Ողջույն։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հարթումը, իհարկե դուք մեզ սպասում եք, շնորհակալություն, որ այս դժվար օրերին համաձայնեցիք մեզ ընդունել, բայց Դավիթ, կարող եմ խնդրել, փոքրիկին փոխանցեք ձեր կնոջը եւ դուրս գաք դուրս։ Իհարկե։ Քանի որ դուք ծառայում եք Հայաստանի զինված ուժերում, ճիշտ եմ ասում, հա՞։ Այո, այո։ Լրատվության եւ քարոշության վարչություն, որտեղ ես եւ Դավիթը նույնպես ծառայել ենք եւ այնտեղ ենք ծանոթացել, ես տեսա այստեղ այս հետաքրքիր սարքը, դե տեսնեմ որքան եք մարտական պատրաստ, քանի ձգում կարող եք իրականացնել։ Ես խորհուրդ եմ տալիս ձեզ գալ առավոտյան ժամը 8-ին, երբ որ օրը նոր է սկսվում, այդ ժամանակ մի քանի ձգում անում եմ ու նոր եմ դուրս գալիս։ Հիմա առաջարկում եմ անցնենք ներս։ Հա, ես բարի գալուստ Դավթյանների։ Ես բավականին տարիքով մեծ եմ ձեզնից, վստահ եմ, որ 9 ձգում կանեմ։ Մի քանի ձգում հաստատ կանեմ, ուղղակի առավոտվա մարզանքներից հետո մի քիչ պասիվանում ենք։ Առավոտյան մարզվում եք։ Հիմնականում այո, երբ որ շատ վաղ չեմ դուրս գալիս տնից, անպայման։ Ահա, դե պատմեք, ովքեր են այս բնականում բնակվում, Երևանից։ Այստեղ ապրում ենք ես, Դանին եւ մեր Ռիպան, արդեն Դանի բարև, մատքը Բերյանից հանի։ Ապրես։ Հանի։ Ապրում ենք արդեն 2 տարի, այս տուն տեղափոխվել ենք 2018 թվականի մարտ-ապրիլ-մայիս ամիսներին։ Այն հայտնի իրադարձությունների ժամանակ մի կերպ այդ հիպոտեկի պրոցեսների մեջ էինք, կարողացանք բարեհաջող իրականացնել։ Ահա, բայց ինչի՞ հիպոտեկի խնդիրների մեջ է, որովհետև չէ, ժամանակային առումով եւ վստահ եմ եւ գիտեմ, որ պաշտպանության նախարարությունում լավ են վարձատրում եւ վստահ եմ առավելություններ կան, 100% երևի վարկեր, չնայած վարկի կարիք երևի չեք ունենա։ Չէ, վարկի կարիք ինձ թվում է շատ շատերը կունենան։ Այո, վատ չեն վարձատրում պաշտպանության նախարարությունում, պայմաններն էլ բանկերը բավականին գրավիչ են առաջարկում, բայց բոլոր դեպքերում երբ որ մեկ վարկ ես վերցնում, հնարավոր է, երբ որ մի քանիսն են, մի քիչ բարդություններ իհարկե երբեմն առաջանում։ Հավենք ձեր կնոջ հետ շփվել մի փոքր։ Անշուշտ։ Իսկ դուք նույնպես աշխատում եք պաշտպանության նախարարությունում, Զինուշ ծրագրում եք իր միջալոցով ծանոթացել։ Չէ։ Ոչ։
Այնտեղ շատ ամուսնություններ են եղել, ես դեռ եկել եմ։ Ես գիտեմ, գիտեմ։ Ես Դանի, լրի։ Ես մասնագիտության պարուսից մանկավարժեմ, Պարմեն Բերդ Պարանյանը, եւ ունեմ ստուդիա, Little Angels Parent Studio, երկու մասնաճյուղ, Դավիթ Հաշեմ եւ Բաղրամյան փողոցում։ Ահա թե ով է տանը լավ վաստակ։ Գալիվ։ Ահա։ Դե Դավիթ։ Երկե միայնակ չենք կարող բոլոր դժվարությունները հաղթարել, դրա համար ներդնում ենք ջանքերը, համատեղում ենք եւ հասնում ենք այսպիսի արդյունքի։ Միակն է դա։ Առայժմ այո, վստահ եմ արդեն կարիք ունի հաջորդին այդ մասին կմտածենք ավելի ուշ։ Ահա, մեր ձայնային սարքերը վնասեց։ Ես պիտի խնդրեմ, որ այս պահին ուղեք, շնորհակալություն։ Դավիթ, եւ սկսեք պատմել ձեր մասին, ինչ ճանապարհ անցաք, մինչեւ հայտնվեցիք Զինուշ հաղորդման էկրանին, հա, հաղորդավար որպես։ Ես մինչև Զինուժում հայտնվել եմ, մինչև զորակոչվել, այսպես ասած, երկար ժամանակ որպես լրագրող եմ աշխատել, ունեցել եմ նաև մի քանի հաղորդումներ։ Չէ, սկսենք, գնանք դեպի վաղ մանկություն, դպրոց։ Առայժմ ապրած կյանքիս ամենաերկար մասն անցկացրել եմ Քանաքեռում, իմ շատ սիրելի Քանաքեռում։ 84 միջնակարգ դպրոցն եմ ավարտել, առաջադիմությամբ կարմիր դիպլոմի եւ ոսկե մեդալի չեմ եղել, բայց վատ չեմ սովորել, կարծում եմ այս պահին ինձ լսող դասընկերներս եւ ուսուցիչներս հոգու խորքում կփաստեն դա։ Հատկապես որ առարկաներն են ձեզ մոտ ստացվում եւ ինձ թվում է կանխատեսելի է, որ լեզու գրականություն 6-րդ դասարանից արդեն, այսպես ասած, ձևավորվել է նաև մասնագիտական ընտրության ճանապարհը, մասնագիտության ճանապարհը, ու այն ժամանակ գրականության ուսուցչուհի ունեի Գոհար Գասպարյան։ Օ։ Այո։ Հայտնի երգչուհի չէ օպերային։ Չէ, բայց շատ հետաքրքիր խելացի եւ գրագետ գրականության ուսուցչուհի է եւ վստահ եմ գիտեք մեր հայտնի օպերային երգչուհին Գոհար Գասպարյանին։ Մի շարք Գոհար Գասպարյանների դիտեմ, բոլորն էլ լավն են։ Ու այդպես գրականության ուսուցչուհիս ինձ թվում է ուղղությունը հենց ինքը տվեց, գտավ ճանապարհը։ Ես, քանի որ աղմուկ է, ես առաջարկում եմ Դենիելին ուղարկենք զբոսանքի։ Ում հետ։ Ինձ թվում է Ռիպայի քույրիկը կօգնի մեզ այդ հարցում։ Հա՞։ Հա՞։ Իհարկե։ Փաստորեն քույրիկը ձեզ հետ միասին է ապրում։ Ոչ։ Մոտակայքում։ Չէ, ուղղակի, այո, մոտակայքում ա ու կխնդրենք զբոսանքի տանի փոքրիկին, որ Զոքանչը եւ կնոջ քույրը այստեղ են ապրում մոտակայքում, հա՞։ Նու այլ համայն վարչական այլ շրջանում, բայց մոտ են, Անջապնյակում։ Երբ պետք է երեխային ման տալ, հա, այդ առումով բավականին ձեր բախտը բերել է։ Այո։ Ահա։ Շատ լավ, ուղարկեք զբոսանքի։ Գնաս Դենիել։ Չի ուզում։ Լավ։ Խաղանք, հա։ Շատ լավ։ Ու վերադառնանք այդ թեմային, 6-րդ դասարանից գրականության ուսուցչուհին գտավ այդ լուծումը, որպեսզի ես դառնամ լրագրող, ու այսպես իր հետ բավականին երկար աշխատել ենք նաև եւ հասել ենք, կարծում եմ, ոչ պակաս արդյունքի։ Շնորհակենք թեման, բայց անդրադառնանք մեր հավաքման բուն հայր թեմային եւ ֆորմատին, եւ գիտեք երևի թե, որ մենք նկարահանում ենք այն, ինչ շրջապատում է ձեզ ձեր տանը, եւ սպասում ենք ձեր մեկնաբանություններին։ Խնդրեմ։ Դե ինչպես տեսաք, սա մեր նախասրահ, հա, նախասրահն է։ Իհարկե այստեղ դեռ կահավորման բանակային լեզվով ասած վերազինման աշխատանքներ պետքա կատարվեն, որովհետեւ այստեղ պետքա կահույք տեղադրել, դեռ մտածում ենք ոչի ձևի մասին, որպեսզի հարմարավետ լինի։ Իսկ այսպես վերանորոգված եք գնել, թե դուք։ Այո, այո, մենք եկել ենք այստեղ հենց այսպիսին էլ բնակարանը։ Իդեպ, քանի որ դպրոցից խոսեցինք, այս այս հուշանվերը ինձ հենց իմ դպրոցն է նվիրել։ Այո, դա
ծառայության ընթացքում ընդ որում դպրոցը ավարտելուց մի 6 տարի հետո, երբ որ ինձ խնդրեցին օգնել վերջի զանգի գործում, իմ դասղեկը նաև 5 տարի հետո էր դասղեկ, այդպես ու հուշանվերը տվեցին, սիրով պահում եմ, որ դպրոցի հետ կապված ամեն ինչ հետաքրքիր է։ Շատ լավ, դեպի ուր գնանք, ուր է տանում այս դուռը։ Սա սանհանգույցն է, ես չգիտեմ ինչքանով է ձեզ հետաքրքիր։ Չգիտեմ, եթե հետաքրքիր է, հետաքրքիր է, եթե ոչ։ Սա մեր կյանքի բաղկացուցիչ կարևոր մասն է։ Դավիթը մտավ եւ նկարանում իրականացրեց, եւ թե հետաքրքիր էր։ Ընդրեմ, այստեղ ինչպես տեսնում եք, նկար է եղել, այո։ Չէ, նկար է եղել, բայց սա ես նախատեսում եմ երևի ժամացույցի համար, տեսնենք թե ինչ կստացվի։ Միակ բանը, որ ձեզ դուր չի գալիս, միակ բանը, որ ինձ դուր չի գալիս, դա պատշգամբի բացակայությունն է եւ պահոցի բացակայությունը, այսպես ասած, ուղղակի այդ բացը լրացնում ենք ներկառուցված պահարաններով։ Դե կարծում եմ մոտ ապագայում այն ամենայնիվ կրկին վերանորոգում կիրականացվի։ Ինձ թվում է, ինչ որ նոր լուծումներ անպայման պետք կգան։ Մեր հյուրասենյակն է, խնդրեմ։ Իհարկե, եթե ես հյուրասենյակ անեի, ավելի նեյտրալ գույների մեջ կանեի, ավելի ոսկին քիչ կլիներ։ Հա, ոսկին երևի քիչ կլիներ, բայց կարծում եմ վատ չեն արել նաև նախորդ տերերը։ Ինձ թվում է առաստաղն է շատ ցածր, կարծես Ամերիկայում լինենք, այնտեղ են թողած այսպիսի ցածր առաստաղներ։ Սա նորոգման արդյունքն է, իրենք են ցածրացրել, որպեսզի հավասար լինի եւ արտաքին տեսքը չխախտվի։ Բայց ձեզ նեղություն չի պատճառում։ Չէ, չէ, բացարձակ։ Ինչպես գտաք այս տունը։ 2018 թվականի հենց սկզբին արդեն որոշել էի, որ պետք է նոր բնակարան ձեռք բերենք եւ տեղափոխվենք։ Երկար որոնումներից հետո գտանք այս բնակարանը, շատ հետաքրքիր պատմություն ունի։ Դեպ այստեղ մեր մոնտաժող կգրի վարչական տարածքը որտեղ է։ Արաբկիրում։ Արաբկիր վարչական շրջան, այո։ Ժամը 11:23-ին, այսպես ասած, գտանք բնակարանը ու ես կես ժամ հետո զանգեցի տիրոջը, արդեն գիշերվա, այսպես ասած, ժամն էր, ասացի, եթե հնարավոր է, կարող ենք գալ տեսնել, կներեք իհարկե, բան։ Շատ բարեխիղճ մարդիկ էին, ողջույններս նաև իրենց, այտենց ասացին, այո, համեցեք։ Եկանք, նստեցինք, նայեցինք, ընդ որում երկար ժամանակ խոսեցինք, մինչև գիշերվա երկուսը։ Այստեղ գնաց գինը բնականի այն ժամանակ։ Ծնգ։ Համարենք դա բան։ Կոմերցիոն գաղտնիք։ Կոմերցիոն գաղտնիք։ Որ թվականն էր։ 18 թվականի մարտ, ապրիլ, մայիս։ Մամիկոն, կարող եք գրել 65-70,000 ԱՄՆ դոլար մոտ։ Հետաքրքիր պատկերացում ունեք հա սանդղակի մասին, բավականին մոտ էր, ասեմ ձեզ։ Ու տենց եկանք, իրանց հետ հանդիպեցինք, որոշեցինք, պայմանավորվեցինք ու աստիճանաբար 1-1 ամիս ու կես տևեց այդ գործընթացը, մինչև վերջնականապես խնդիրը զիջեցին ձեզ, հա։ Բնականաբար։ Ես ասեմ, շատ, իսկապես շատ բարեխիղճ մարդիկ էին, ես խոստացել եմ, որ առաջիկայում պետք է տեսնեմ իրենց, կարծում եմ ժամանակ կլինի։ Մնացել են Հայաստանում, թե արտագաղթել։ Իմ ունեցած տեղեկություններով այստեղ են։ Թե չէ շատերը վաճառում են եւ մեկնում, չէ։ Չէ, եթե չեմ սխալվում, ամառանոց են տեղափոխվել, կարծում եմ առաջիկայում։ Կահույքով այսպես ջահով վաճառեցին, թե բնակարանը ավելի ուշ իհարկե մանրամասներին կանդրադառնան, բնակարանը ձեռք ենք բերել 98%-ով դատարկ, կահավորել ենք մենք, իդեպ եթե նկատում եք, բավականին համեստ է կահավորված, այսինքն չկան ինչ-որ մեծ պահարաններ։ Չէ, դե այս պաստառների հետ այս կահույքը երևում է, որ կապ չունի, որովհետև սա ձեր այսպես նախընտրած կահույքն է, պաստառները այդքան էլ ձերը չեն երևում։ Այո, այո, սա ես ու Ռիպան ենք միասին
ընտրել հայրենական արտադրությունը, այսպես ասած։ Դավիթ, ես խնդրում եմ անկեղծ եղեք։ Տանը միշտ կինն է ընտրում այսպիսի իրերը։ Մենք ուղակի վճարում ենք, հետևը կանգնած, խելոք, զուսպ։ Մենք բանակցում։ Ռիպան այնտեղ հետևը կանգնած դրան ծիծաղում է եւ ասում է ես ճիշտ եմ։ Ճիշտ եմ, Ռիպա։ Այո։ Նո, մենք բանակցում ենք ու կարծում եմ, որ միշտ ընդհանուր հայտարարի գալով ենք անում մեր կատարում մեր ընտրությունը։ Ահա։ Այստեղ հա հետաքրքիրը Ծաղիկները ում են նվիրվել, երբ, ինչ առիթով։ Մի քանի օր առաջ մեր Ռիպայի տարեդարձն էր։ Տարիքը չասես, կնոջ տարիքը չի ճանաչել, նշել եթերում մեր։ Թեև ճիշտն ասած երբեք չեմ իմացել դրա պատճառը, ինչի չասել, բայց բոլոր դեպքերում չասեմ։ Մենք իմանանք, այստեղ կգրենք հետո։ Շատ լավ։ Ռիպայի ծաղիկներն են։ Մենք շատ համեստ ձևաչափում ենք նշել, քանի որ հաշվի առնելով ես ստեղծված իրավիճակը ու այդպես սպասում ենք հաջորդը իմ տարեդարձն։ Պարզ է, իսկ դուք եք բոլոր ծաղիկները նվիրել, թե ոչ, մի մասը մեր բարեկամներն են նվիրել, մի մասը ես եմ նվիրել։ Բացի ծաղիկներից, Դավիթ, հետաքրքիր ինչ նվիրեցիք ձեր կնոջ։ Հակուստ։ Այս ծանր օրերին հակուստ, հակուստների խանութները փակեն, հիմա հանցագործության մասին հայտարարություն չանեք։ Չէ, հակուստ հենց այդ ամենահեշտը հակուստն է նվիրել, որովհետև գոյություն ունի առաքում ու կայքով ընտրում ենք, պատվիրում ենք, անմիջապես բերում են, ինձ թվում է դրանից ավելի։ Դուք ինքնուրույն ընտրեցիք ձեր կնոջ համար հակուստ։ Իհարկե։ Եվ չափսը եւ գույնը ձեր կնոջը դուր եկավ, Դավիթ։ Նայեք, ես քանի զինվորական հակուստ չեք ընտրել։ Գույնը սև եմ ընտրել, այդ հաշվի առնելով, որ կարող է երանգը չհավանի, դրա համար սև եմ ընտրել, սևը կարծում եմ բոլորի համար էլ ինչ-որ չափով դուրեկան է։ Չափսը, այո, գիտեմ։ Ես նկատել եմ, որ ձեր կինը այսպես բրենդերի նկատմամբ թուլություն ունի, որովհետեւ ոնց որ նկատում եմ, այո, սիրում է բրենդային հակուստ գրել։ Բրենդային հակուստ գնացիք, Դավիթ։ Հա, իհարկե, անպայման։ Պետքա ըստ արժանվին գնահատել կնոջը, իհարկե ունեցած հնարավորությունների չափով, բայց ես կարծում եմ Ռիպան պետքա փաստի առիթը բաց չեմ թողնում, որ ինքը ուշադրության կենտրոնում լինի։ Ձեզ դուր եկավ այն, ինչ նվիրել է ձեր ամուսինը ձեզ, թե ոչ այնքան։ Դե եթերի համար մի ասեք, անկեղծ եղեք։ Անկեղծ, ես կնախընտրեի մեկ այլ ինչ-որ մի այլ բան, բայց շատ հետաքրքիր մոտեցում էր ձեռք բերել, շատ հետաքրքիր նվեր է ինձ նվիրել։ Իհարկե Դավիթը երևի չուզեց ճակերտները բացել, բայց մի քանի խորհուրդներ է հարցրել, ինչ տեսակի կամ ինչ ոճի մեջ ընտրություն անի եւ ճիշտ ընտրություններ արեն։ Բրավո, Դավիթ։ Այո, շնորհակալություն։ Շատ ուրախալի ամուսին եք։ Քանի տարի եք միասին։ Մենք ամուսնացել ենք 2016 թվականին։ 2 տարի վարձով եք ապրել փաստը։ Այո, այո։ Հետ ծնողների հետ։ Չէ, 2 տարի առանձին ենք ապրել, 4 տարի արդեն ամուսիններ ենք։ Եվ լուրջ կոնֆլիկտներ չեք ունեցել։ Շատ լուրջ, որ ասեմ, չէ, բայց ինչպես։ Բայց ծեր հա, Դավիթ, հավաքվի գնա բան, հորանց տուն դառնա։ Չէ, չէ, մենք ես կարծում եմ, որ 2 ժամով ընդամեն։ Չէ, ընդ որում ես այդ առումով իրեն չեմ սահմանափակում։ Որքան ցանկություն ունի, կարող է գնա։ Ու ոչ թե որքան ցանկություն ունի, այլ տընտեսական։ Մի շաբաթ կարող է բացակայել։ Չէ, չէ, չէ։ Դո, բայց դա արգելանք չի, ինքը գիտի, որ չի կարող բացակայել, ոչ թե ես չեմ թույլ տալիս։ Ահա, իսկ Դավիթը ինչ որ արգելանքների եւ կտանքների ենթարկվում է ձեր կողմից։ Ոչ, մենք մեկս մյուսի հանդեպ շատ ազատ ենք նաեւ այդ առումով, այսինքն ես նաև երեխայից հետո վերադարձա իմ կոլեկտիվ, նորից բեմում եմ, շրջագայում եմ, այսինքն իմ առօրյան ոչինչ չփոխվեց։ Նույնը իր մոտ շատ այդ թեմայում մենք շատ ազատ ենք։ Օրինակ շաբաթը քանի անգամ է հերթապահում պաշտպանության նախարարության լրատվության եւ կարուսցիան վարչությունում զինուժում։ Դավիթ, խնդրում եմ թողեք թող ձեր կինը պատասխան։ Խնդրեմ։ Որտեւ ես գիտեմ, որ մենք մեր ժամանակ այնտեղ գիշերը հերթապահում ենք եւ ստացում էր այնպես, որ գրեթե շաբաթը 1-2 անգամ մնում ենք այնտեղ։
իրականում դժվար աշխատանք է սա, շատ հաճախ Դավիթը գործողումների է լինում, տանից բացակայում է, և մեզ մոտ ամենադժվար օրը ուրբաթն է, նկարահանման օրը վերադառնում է շատ ուշ, կեսգիշերն անց։ Մեր պրակտիկայում ավելի շատ գործողումներն են լինում, որովհետև ես Ղարաբաղ, անընդհատ այո, Արցախ, հյուսիսային սահմանագոտի Հայաստան։ Այնչի տակ է ուղեցիկ ինձ հիմա ասում են Ղարաբաղ չի կարելի այլևս ասել Արցախ։ Այո, կոնֆլիկտը Ղարաբաղյանն է ձևակերպում, բայց մեր երկրորդ հայկական հանրապետությունը Արցախ։ Պարզ է։ Մի խոսքով բավականին շատ բացակայում եք։ Նու ոչ թե բավականին շատ, այլ գործի բերումով շաբաթը առնվազն երկու անգամ լինում եմ հանրապետության տարբեր ուղություններում, որովհետև զինուժի հեռուստադիտողները կփաստեն, որ մենք երբեք այսպես հեշտ հասանելի վայրերից ռեպորտաժներ չենք ներկայացնում։ Հասկանալի է, մինչև հաջորդ հարցին անդրադառնալ, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.mk եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Իսկ զինուժը հիմա on-line կարող ենք դիտել։ Այո, կայք ունի։ Այո, մեր ժամանակ չունենք։ YouTube-յան ալիք ունենք մենք, ու նաև իհարկե հեռուստաընկերության կայք էջումա տեղադրվում, կարելի է համացանցով դիտել, եթե հերարձակվելուց անմիջապես հետո։ Ահա, ընթարթներ հետո դրվում է։ Իդեպ Սուրեն, հերթապահության մասին խոսեցիք, սա այսպես ասած հերթապահելու հակուսն է։ Հերթապահելու հենց դարակն է, որտեղ Դավիթ կոչում ունեք։ Այո, ավակ լեյտենանտ եմ։ Չէ, չի գալի հանել։ Չէ, չէ, այստեղ սա հայկական է այս, հա, գրք։ Հա, իհարկե, ուղղակի դա Պահեստային։ Հասկացա։ Սա Սա նույնպես հերթապահ համազգեստն է, ես իհարկե շատ բան եմ փոխել։ Մենք Դավիթի հետ, Վարդանյան Դավիթի հետ միասին ծառայել ենք 99 թվականին, եւ հիշում եմ, որ հագուստը ինքներս էինք ձեռք բերում, որովհետեւ ցանկանում ենք որակով հագուստ գրել, բայց հիմա տեսնում եմ, որ շատ որակով է։ Չէ, իսկապես որակով է, ու դա մենակ ես չեմ ասում։ Ստեղ մրցանակներ։ Մեր արխիվն է նաեւ, հա, այստեղ ես իդեպ նոթատետրերի հավաքածուի սիրահար եմ։ Հիմա նույնպես գրում եք, հա, գրառում եք, կատարում։ Չէ, սա ես հավաքում եմ դեռ, կես կատակ, կես լուրջ, ընկերներիս ասել եմ, որ 50 տարեկանում սկսելու եմ լրացնել, գրել իմ մենագրությունների ժողովածուն։ Ահա։ Հայկական բրենդի ժամացույց եք սիրում կարող։ Այս պաշտպանության նախարարն է նվիրել ինձ։ Օ, կարելի է, հա։ Այո։ Շնորհավորում ենք։ Որ նախարարը իդեպ։ Սերյան Օհանյանն է նվիրել, եթե չեմ սխալվում, 12 թվականին, 12 թվականին է նվիրել։ Իսկ ինչու՞ չեք գրում։ Ես իրեն որպես հուշանվեր եմ, ճիշտն ասած, վերաբերվում, որ կրեմ կսկսվի արդեն բան լինել։ Պարզ է։ Դե ինչ-որ էլի նվերներ կան։ Եթե ինչ-որ առանձնացնելու բան ունեք, խնդրեմ։ Չէ, այստեղ լավագույն երիտասարդ լրագրողի համար մրցանակ 13 թվականին մանկավարժական համալսարանն է պարգևատրել։ Հա, մենք չասանք այդ պահին, որ համալսարանն եք սովորել։ Հա, ես ընդունվել եմ մանկավարժական համալսարան կուլտուրայի ֆակուլտետ հերոստալերագրության բաժին, ու այնտեղ 6 տարի սովորել եմ։ Կարծում եմ սովորեցիր այնտեղ։ Տեսական առումով այո, բոլոր դեպքերում գործնականը հնարավոր չի լիարժեք տիրապետել բուհական կրթության պայմաններում, պետք է աշխատես, որ պրակտիկա ձեռք բերես։ Դավիթ, ես այստեղ չբացահայտված անկյուն տեսա, բայց այս պահին ես խնդրում եմ միասին գնանք դեպի խոհանոց, մենք նվերներ ենք վերել, հանձնենք եւ վերադառնանք այս գրապահարանի մոտ, լավ։ Համեցեք։ Կարող ենք։ Անշուշտ։ Գնացեք։ Այդ հետաքրքիր է, դուք նախընտրում եք շիկահեր կանանց թե սևահեր։ Ես նախընտրում եմ բնական կանանց։ Բայց բնականից շիկահեր չի լինում։ Լինում է, ինչու՞ չի լինում։ Կարծում եմ, որ նո հայրիս մեջ։
Դավիթ, բայց կանանց մոտ գալիս է մի տարիք, որ նրանք ստիպված են մազերի գույնը փոխել, ես խորհուրդ եմ տալիս նրանց փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալերի մասին է, այստեղ նաև խնամքի և հիգենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում, վիզաժ կալեր։ Շնորհակալ ենք, կարծում եմ ռիպսիմեին անհրաժեշտ կլինի։ Դավիթ, կետչուպ սիրում եք։ Երբեմն, այո։ Երբ որ անհամ են պատրաստում հատկապես միսը, անհրաժեշտություն կա կետչուպ ավելացնելու, չէ՞։ Նու մսի դեպքում կարծում եմ պետք է։ Խորհուրդ եմ տալիս օգտվել սլաբադա կետչուպից, շատ որակով եւ համեղ կետչուպ է։ Ներկայացնեմ նաեւ սլաբադա ձեթը, ձեթ անցնում է օրգանիկ հսկողություն, ինչ առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Շնորհակալ ենք։ Դավիթ, սուրճ շատ եք օգտագործում։ Աշխատանքային ժամերին, հա, շատ։ Ներկայացնեմ Rio Grande սուրճը, Cafesta համար մեկը, ներառում է տարբեր երկրներից ներմուծած Robusta սուրճերի լավագույն փնջերը, Cafesta համար 2-ը Robusta տեսակի լավագույն սուրճն է, Cafesta համար 3-ը լավագույն Arabica սուրճերի խառնուրդ է։ 2012 թվականին Rio Grande-ն առաջին անգամ Հայաստանում արտադրեց 3-1-ում լուծվող սուրճերը, որոնք ըստ սուրճի քանակության բաժանվում են 3 տեսակի՝ light, classic եւ strong։ Դավիթ, այս սուրճերը պատրաստված են բարձրակարգ լուծվող սուրճերից, բուսական սերուցքից եւ բնական շաքարավազից։ Այս սուրճը ձեր մասին շատ բան գիտի, Դավիթ։ Օրվա երկրորդ կեսին կփորձենք։ Դավիթ, դուք գրանյակ փորձել եք։ Կարծում եմ դեռ ոչ։ Գրանյակ ապրանքանշանը ստեղծվել է Անի Յարտ ընկերության կողմից, կոնյակ անվանումը փոխարինելու նպատակով, քանի որ ցավոք գիտենք, որ շուտով կոնյակ անվանումը չի հանդիսանալու Հայաստանի սեփականությունը։ Սպիտակ գրանյակ կոկտել իր մեջ պարունակում է Իրանի դիստիլյատ եւ մեղր, այն խորհուրդ է տրվում օգտագործել սառը վիճակում կամ սառուցով։ Ավելացնեմ, որ Անի Յարտ սպիտակ գրանյակ կոկտելը 12 տարվա հնեցման է։ Անի Յարտ ավանդույթների արդիականացում կարծում եմ կփորձեք եւ գող կմնաք։ Անպայման։ Նաեւ շատ լավ նվեր է Արտ երկում գտնվող մեր հայրենակիցների համար եւ ոչ միայն մեր հայրենակիցների համար։ Ես ինչքան տարել եմ, զարմացել են եւ շատ հավանել։ Սիրով կփորձենք։ Դե, շարունակենք։ Շարունակենք։ Ինչպիսին էր սպիտակ գրանյակը։ Ես կարծում եմ շարունակելու ենթակա։ Հաղորդումը նկարանենք, վերջացնենք եւ կշարունակենք։ Անպայման շարունակենք։ Մենք գտնվում ենք ձեր խոհանոցում։ Այո, սա մեր խոհանոցն է։ Կահույքը նույնպես եղել է։ Այսպեսին, երբ որ ձեռք ենք բերել, այո։ Իհարկե որոշակի փոփոխություններ առաջիկայում կլինի։ Որոշել ենք, որ տարվա պլանի բյուջեի մեջ ներառենք նաև գազօջախը։ Այդպես պլանավորում եք, պաստորին։ Հա, անպայման։ Այս տարի սպասք լվացող սարքը, մյուս տարի։ Սրանք ճիշտն ասած մեզ նվիրել են, երբ որ մենք մուտք ենք գործել այս բնակարան, այսինքն այդ բնակարանը մուտի արդիվ, բայց որոշ տեխնիկական բաներ ավելացրել ենք ու շարունակելու ենք։ Ինձ թվում է լավագույն միջոցը այդ պլանավորումն է։ Եվ ընտանիքի կազմի, եւ միջոցների, եւ հնարավորությունների։ Ում է նվիրվել ծաղիկները, ով մեր տան բոլոր ծաղիկները նվիրված են մեր ռիպային։ Այս դեպքում ծննդյան արդիվ։ Լավ, գանք դեպի այս կողմ, հա, որովհետև տեսնում եմ այստեղ հավաքածու ունեք բաժակներին։ Այո, մեկնաբանեք։ Հիմա ասեմ, մեզ սովորաբար մեր ընկերները, երբ որ արտասահմանից գալիս են, վերադառնում են հանգստից կամ գործողումներից, առաջարկում են ինչ նվեր բերել կամ նվերներ են բերում, որպեսզի շատ ծախսի տակ չգցենք, ընտրել ենք այսպիսի լուծում եւ խնդրում ենք բաժակներ բերել։ Պատասխանը հա, ասում ենք, որ ավելի լավ է ինչ-որ սիմվոլիկ բաժակ, որը որ եւ շատ ծանր չի նստի իրենց վրա եւ կզարդարի մեր մուգ պահարանը։ Դավիթ, ինչպեսի խոհարար է ձեր կինը։ Հրաշալի։ Լուրջ, պատկերացրեք հրաշալի։ Ուղղակի քանի որ դուք
ու մենք էլ քաղցած չենք սպասում ձեզ։ Դրա համար այսօր դե մի օր քաղցած եք գնում։ Այո, մեծ սիրով համեցեք։ Ռիպան, ի դեպ դրա համար էի նաև գազօջախ ասում, հիմա այս տարի արդեն մեզ շատ է պետք։ Ջերոցի։ Ջերոցի, կներեք, ջերոցի մասին։ Հա, թե չէ ես գազօջախ էլ տեսնում եմ։ Ջերոցի մասին է խոսքը, մեր Ռիպան շատ լավ թխում է։ Դրա համար մենյուի մեջ պետք է ավելացնենք նաև ջերոցի։ Իսկ դուք ինչ որ բան պատրաստում եք Դավիթ ինքն է դա։ Շատ հազվադեպ։ Այո, շատ հազվադեպ։ Առավոտյան վաղ եմ արթնանում գնում, ես թվում է ամենահաճախ պատրաստող բանը այդ մեծ բաժակով սուրճն է։ Մենք Վարդանյան Դավիթի հետ զինուժում ծառայում ենք, այդ տարիներին մեր ամենասիրելի վայրը բուֆետն էր։ Իսկապես շատ համեղ, շատ այսպես տնական պատրաստում են եւ մենք սպասում ենք այն ժամին, երբ կարող ենք բոլորով զինվորներով իջնել եւ այնտեղ ճաշել։ Հիմա ինչպիսին է մշակույթը բուֆետի։ Նու բուֆետ, մեր դեպքում կա եւ բուֆետ եւ ճաշարան, որը հավատացեք շատ շատ լավ են պատրաստում։ Իսկ սպաների համար առանձնացված է, զինվորների համար։ Չէ, չէ, չէ։ Մեր ժամանակին էպես առանձնացված չէր, սպաների հետ միասին, գեներալների հետ միասին ճաշում էին։ Այո, մենք նույնպես, մեր զինվորները նույնպես ընդհանուր ճաշարանից են օգտվում, հավատացեք բավականին համեղ խոհանոցում ենք այնտեղ։ Ինչու եմ դրա մասին խոսում, որովհետև հետևում եմ լուրերին եւ հասկանում, որ էլ ավելի լավացել է ամեն ինչ։ Այո, բնականաբար եւ պաշտպանության նախարարության ու արդեն տեղյակ եք, որ զորամասերի ճաշարաններն են արդիականացվել, ասենք, ու շատ շատ լավ ճաշացուցակ, ճաշացանկ են առաջարկում։ Կարծում եմ առիթ կունենաք մի օր մեր զինված ուժերի զորամասերից մեկ այցելեք, ըստ գոհ ձեզ հետ միասին, սիրով։ Մեծ սիրով։ Գիտե, այստեղ կանգառնենք, երևի թե կմեկնաբանենք։ Չգիտեմ, շատ է թե քիչ, բայց մեր համեստ ուղևորություն, համատեղ համեստ ուղևորությունների արդյունքը։ Որտեղ է եղել։ Մենք եղել ենք Վրաստանում, մենք եղել ենք Եգիպտոսում, Լաս Վեգասում տեսնում եմ։ Ռիպան է եղել Միացյալ Նահանգներում հյուրախաղերի Բերդ Պարային անսամբլի կազմում, Կարենի ղեկավարությամբ։ Այո, Կարեն Գևորգյանի հետ ու շատ հաջող համերգներ էին ունեցել, մենք էլ շատ հաջող նվերներ ենք ունեցել այդ դեպքում։ Ահա, եւ փորձեցիք ձեր բախտը Վեգասում։ Այո։ Ինչ տեղի ունեցա։ Չստացվեց։ Այո։ Պետք է ես էլ կողքը լինեմ, որ ստացվի։ Պարզ է։ Թերևս խոհանոցում, այսքան ինձ համար միայն այս ջահն է անհասկանալի խոհանոցում, որովհետեւ այդքան էլ խոհանոցային չի։ Ջահը, անկեղծ ասեմ, ջահը մնացել է։ Ջահը մեր բնակարանի նախկին տերերը չեն տարել իրենց հետ, ես կարծում եմ, որ առաջիկայում իրան… Չէ, կարող է այսպես է լինել, օրիգինալ է, ուղղակի դուք բարձրահասակ եք եւ կարծում եմ անդադ կպնում եք։ Ինձ այդքան բարձրահասակի գործոնը չի խանգարում, ինչքան իր համադրությունը բանի հետ, խոհանոցի հետ, ինձ թվում է ավելի խոհանոցային, թեթև ու մի քիչ բաց գույնի բանա պետք։ Հիշում եք, մենք այնտեղ կանգ առանք գրքերի դիմաց, հեռուստացույցի դիմաց եւ խոստացանք, որ կվերադառնանք եւ դուք կմեկնաբանեք, թե ինչ եք կարդում եւ արդյոք ինքներ ձեր եթերներին հետեւում եք թե ոչ։ Մեր նո համենայն դեպս իմ գրադարանը այս պահին քանաքեռում է, իմ հայրական տանն է, դեռ չենք վերել, ինչպես տեսնում եք, դեռ այդ գրադարանի կահույքը չկա, երբ որ կարողը կլինի, այնտեղ բավականին շատ գրքեր ունեմ, որ պիտի բերեմ։ Սա վերջին 2 տարվա հրատարակություններն են։ Մակրոնին է ուսումնասիրել, հա։ Իմ շատ սիրելի, այո, New Meg-ի գրքերն են։ Վերջինը, երևի վերջինը, որ թերթել ենք, Ազնավուրն է, Մեղմ Շշուկով, շատ հետաքրքիր է ի դեպ, լավ թարգմանությամբ։ Անպայման գնում ենք շնորհանդեսներին New Meg-ի ու Սիրո 5 լեզուները եւ որոնք են նրանք։ Սիրո 5 լեզուները մի քիչ սուբյեկտիվ են, որովհետեւ կարծում եմ յուրաքանչյուր ընտանիքում, յուրաքանչյուր վայրում 5 լեզուները մի քիչ ինդիվիդուալ են, հատկապես որ դա միայն զույգերին չի վերաբերվում, էլի։
նաև հայրենիքին։ Բայց դուք ձեր մեր դեպքում նաև հայրենիքը որ լեզվով եք ծեր խոստովանը։ Հա։ Զինվորական։ Ես ասում մենք բարբերաբար փոխում ենք ձևերը, ծաղիկներ, նվերներ, բանավոր սիրոխոստովանություններ, գրավոր սիրոխոստովանություններ, անսպասելի անակնկալներ, տարեդարձին, տոներին։ Ո՞վ է ձեզ մեջ ավելի նախաձեռնող և ակտիվ։ Նախաձեռնող չգիտեմ, բայց որովհետև միշտ խնդիր է, չէ՞, առաջանում, ես առավոտից 5 հատ SMS ուղարկեցի, իսկ պատասխանը ստացա շնորհակալություն ընդամենը։ Իսկ պատասխանը պարզա, որովհետև Ռիպան ստեղծագործողը շատ ավելի գունեղ, այսպես ասած, քանի որ նաև պարուհի է, ինքը այդ հասնեն, դուք պատասխանում եք զինուժի լեզով, ճիշտ այդպես։ Անշուշտ, անշուշտ։ Գնանք առաջ, չէ, ֆիլմերից խոսեցինք եւ հաղորդումներից, որոնք սիրում եք դիտել, եւ ինձ հետաքրիր է, դուք ասացիք, որ շատ երիտասարդ տարիքում 6-րդ դասանում որոշել եք լրագրող դառնալ, ինչու, որովհետեւ սիրելի հաղորդումներ ունեք եւ հաղորդավարներ։ Որովհետեւ լավ գրում եի։ Ինձ թվում է անհամես չի հնչի գրելու ջիղը, կարծում եմ, որ ցույց տվեց, որ պետք է լրագրող դառնամ, ավելի ստույգ երկու տարբերակ կար, այսինքն երկընտրանքի մեջ էի լրագրող, թե լեզվաբան, բանասեր, հետո խորհրդակցելով մոտերիմների հետ, նաև պրոֆեսիոնալների հետ, եկանք ինձ եզրակացության, որ լրագրությունը ավելի մոդայիկ է, ավելի ժամանակակից է, երևի ավելի եկամտաբեր է։ Սիրելի հաղորդումները, բացի զինուժից, զինուժը բացառում ենք։ Կհավատաք, որ անկեղծ ասեմ, հեռուստացույց չեմ հասցնում շատ դիտել։ Դուք ձեր ամուսնու եթերները դիտում եք։ Երբեմն անկեղծ կլինեմ։ Եվ նկատում եք թերություններ, երբ են ալարված, երբ է։ Իհարկե, մենք միասին քննարկում ենք եթերները, առաջինը երևի գրիմի հետ կապված, հետո արդեն դիրքի եւ այլն քննարկում ենք միասին, եւ քանի որ հիմա մեր կյանքում ունենք Դանիելին ու իր ցանկը ուրիշ է, մենք այդքան չենք կարողանում հետևել հեռուստատեսային հաղորդումները, ծրագրերը, եւ ավելի շատ մուլտֆիլմեր, ինչ որ մանկական երգեր ենք լսում։ Այո, գրիմի հետ կապված ի՞նչ խնդիրներ են ծագում։ Քանի որ մենք վերազինման փուլում ենք, այո, դիմահարդարման ամբողջ այդ մեր սենյակը կահավորում է։ Մեր ժամանակ մենք ինքներս էինք անում այդ ամենը, մասնագետներ չկար։ Չէ, հիմա ունենք եւ մասնագետ, ուղղակի մի քիչ խնդիր էլ կա։ Դիմափոշի ճիշտ թարգմանեցի։ Այո, այո։ Հիմա երևի պատճառներից մեկը նաեւ այնն է, որ բավականին ուշ ենք զապես լինում, այսինքն մոնտաժային աշխատանքներ, բաներ, ու նաեւ մի քիչ հոգնած ենք լինում դրա համար, գուցե լարվածություն լինի աչքերում, բան էլի։ Հասկացա։ Գրանք առաջ, ասում եմ, այս սենյակում ամեն ինչ պարզ է։ Հա, ֆիլմերից հարցրեցիք։ Այո, սերիալներից, ֆիլմերից։ Ավելի շատ ինտերնետով ենք ֆիլմեր դիտում եւ ձևը կարեւոր չէ, բովանդակությունը։ Բովանդակությունը ես նայում եմ գրեթե բոլոր ժանրերի, House of Cards-ից սկսած մինչեւ այս նոր ֆիլմը, մոդայիկ։ Փաստորեն Ամերիկայի ղեկավարների կյանքը ձեզ հետաքրքիր է։ Բավականին հետաքրքիր է։ Եվ սարսափելի միևնույն ժամանակ, որովհետև ես ինքս դիտել եմ եւ իսկապես սարսափելի, եթե դա իրականությանը գոնե 20% մոտ է։ Ես ուզում եմ հավատալ, որ մոտ է, որովհետև շատ բնական տեսարաններ այնտեղ կան, Kevin Spacey-ն էլ, այսպես ասած, փայլում է իր կերպարի մեջ։ Մենք Դանիելի սենյակում ենք։ Այդ վստահ եմ, այս սենյակը դուք վերանորոգել եք։ Այս սենյակը, այո, նորոգել ենք, դարձրել ենք մանկական, մինչև այդ ուղակի հերթական ննջարաններից մեկն էր, հիմա դարձրել ենք մեր տղայի խաղասրահը, իհարկե առաջկայում կդառնա նաև ննջարան, մինչև որ սկսի առանձին քնել եւ այդպես։ Եվ ով է ավելի շատ ժամանակ տրամադրում երեխային։ Ախնդրեմ, ցույց տալու բան կա, բայց ուզում եի տեսնել, հա, իր հանդերցանքն է։ Հա, երևի բան ա եղել։ Բացակայել եմ, տնից չեմ։ Երբ որ տան ինչ-որ բան փչանում է, դու կարողանում ես, հա, հարցերը լուծել։ Հա,
Հետաքրքիր հարց։ Այո, հիշեցրիք նորոգելու ժամանակն է։ Այդպես, ստեղ համել լավ է պատասխանը չստացա։ Ով է ավելի շատ ժամանակ դրա։ Չէ, եթե ինչ որ խնդիրներ ցակում է նորոգելու, պատի մեջ մեղ խփելու, չգիտեմ, պաստառը կպցնելու, փոխվել է։ Ընթացիկ բաները կարողանում եմ անել, մնացածի եւ ժամանակ չունեմ եւ ռեսուրս, այսինքն երբ որ տեխնիկա է անսարք լինում, դրա համար հատուկ միջոցներ են պետք։ Լավ չեմ ասի, ինչի ժամանակ չունեք։ Ես հիշում եմ, երբ որ մենք Զինուժում ծառայել ենք, Շավարժ Գևորքյանը եւ Արման Ծաղաթելյանը, երբ որ գալիս էին հաղորդումը վարելու, տրամադրում էին ընդամենը մի 4-5 ժամ, գալիս էին, զայնագրվում էին եւ հեռանում։ Շատ բան ապոխվում։ Եթե այդպես է, որովհետեւ մենք հիմա, ես աշխատավայրում եմ, իմիջալյոց ասեմ, միայն վերևի հագուստն են փոխում, ներքևը կարող են լինել շորտերով։ Չէ, մեր դեպքում համազգեստով ենք ամբողջությամբ, ես աշխատավայրում եմ շաբաթը 6 օր, առնվազն 6 օր, ժամը 8:30-ից առավոտյան, ինչով երեկոյան 6+, 18:00 +, նկարահանումներ, ես նաև որպես լրագրող եմ աշխատում, և նկարահանումներ, գործողումներ, մոնտաժային պրոցես, ձայնագրման պրոցես, ժողովներ, ու հավատացեք, անելու շատ բան կա, ու առաջիկայում նաև նկատելի կլինի հեռուստադիտողի համար։ Այն ամեն ինչ լուսաբանում եք, իրականությանը համապատասխանում է, թե որոշ չափով։ Հետաքրքիր հարց է, գիտեք ինչի մենք իրավունք չունենք պարզապես իրականությունը չներկայացնել, որովհետև տասնյակ հազարավոր դեսպաններ ունեն մեր ընտանիքները, մեր ընտանիքներից կամ իրենց բարեկամներից, որը ծառայում է X զորամասում, հետևաբար ներկայացնել զորամասը ինչ-որ այլ տեսանկ ունից, կարծում եմ, այդքան էլ օբյեկտիվ չի լինի։ Մեր բանակում տարվա սկզբից բավականին շատ զոհեր ունեցանք եւ վստահաբար լրատվությունը շատ մեծ դեր կարող է խաղալ, որպեսզի իրավիճակը փոխի։ Դուք ինչքանով եք մասնակից եւ ինչքանով եք կարողանում վերակատարում ունենալ այս հարցի շուրջ։ Չկա այդպիսի իրադարձություն, իսկապես չկա այդպիսի իրադարձություն զինված ուժերում, որը մեր ուշադրության կենտրոնում չի լինում, ու նույնիսկ այդ միջանձնային հարաբերությունների խախտումները կանոնադրային այդ ոչ նորմալ դեպքերով հետևանքները, այնպես աստվեցի, որ լարվեցիք, գնանք առաջ, շատ նոր պատասխանել, այո, ես հասկացա, որ այո, մի հարց ինչեցրեցի, որին որ կարելի է նաև ասել no comment, իսկ դուք փորձում եք անկեղծ պատասխանել։ Շատ լավ, մեր ննջարանն է, այստեղ շատ գործ կա անելու, որովհետև ի սկզբանե որոշել ենք, որ պետք է սենյակի գույնը բացենք, հենց սկզբից այս մուկ երանգը, բայց ննջասենյակի համար միգուցե լավ է, օրվա 24 ժամ կարող եք քնել։ Հա, ինքը հա, տրամադրող այդ մուկ գույնը միշտ այնպես գիշերային տպավորություն է ստեղծում, բայց ես կարծում եմ, որ ավելի հանգիստ, ավելի բաց, ավելի պոզիտիվ տրամադրություն պետք է հաղորդի։ Ի դեպ, տարվա տարեկան պլանով նախատեսվում է նաև այս կահույքը փոխել, ահա, կարծում եմ, որ ժամանակն է նորացնել, դեռ քննարկում ենք գույնի առումով, երևի սպիտակը։ Ում հետ եք քննարկում, դիզայներին։ Չէ, միասին։ Հավատացեք, Ripan հավասարազոր է բոլոր դիզայներներին, լավագույններին։ Լուրջ։ Ինքը պարբերաբար ընտրում է լավագույն նմուշները, ուղարկում է ինձ, միասին բանակցում ենք։ Ձեր խոսքն է, չէ՞, վերջնական։ Երկուսից։ Չէ։ Անկեղծ եք, տանկինը միշտ գիտի, որն է ավելի հարմար, ինչպես է ավելի հարմար, որ գույնն է ավելի հանգստացնող։ Բայց Դավիթը իր տեսակով չի թողնի, որ իր խոսքն էլ անտեղի անցնի, այսպես ասեմ։ Դեսպոտ է։ Դեմոկրատ դեսպոտ է, լավ, այսպես ասեմ։ Հա, երևի, որովհետև այդ առումով ես մի քիչ սիրում եմ այնպես, որ նաև իմ սրտով լինի։
Դավիթ, դուք այն սենյակում, երբ որ ես հնչեցրեցի հետևյալ հարցը, արդյոք ունեք սիրելի հաղորդավարներ և դեպի նրանց ձգտում եք, դուք այսպես լղոզեցիք և չպատասխանեցիք, ակնկալում եմ պատասխանը։ Իմ մասնագիտական կյանքի առաջին ուսուցիչը երևի հենց ամենասիրելի լրագրող հեռուստամեկնաբանն է, որից որ սովորել եմ այս մասնագիտությունը հենց գործնականում, Արտակ Ալեքսանյանն է, իր աշակերտներից եմ եղել, ու հավատացեք ժամանակակից լրագրության ու ռեպորտաժը հետաքրքիր պատրաստելու բանաձևը հենց ինքն է առաջարկում։ Շատ լավ, իսկ Զինուշ, հաղորդում եմ ինչև ձեզ վարել են տարբեր լրագրողներ, այո, ով էր ձեզ համար հետաքրքիր և ներկայանալի և այսպես դիպուկ։ Ես կարծում եմ, որ բոլորն էլ իրենց ինքնատիպությունը ունեցել են, իհարկե, և Շավարշը Գևորգյան, և Արմանը Սաղաթելյան, և Զավենը Մաթևոսյան, որը մինչև այս վարում էր, մինչև իմ հայտնվել էր։ Սեյրան Շահսուվարյանն էր վարում։ Սեյրան Շահսուվարյանը ավելի վաղ է եղել, ես ճիշտ ասած ակունքներում Զինուշ, իր թողարկումները հա այդքան չեմ տեսել, որովհետև 90-ականներին փոքր եմ եղել, այնտեղ գնել նա եղել Նալբանդյան, որը այս պահին փայլուն խմբագիր է և գրքերի և լրատվական ծրագրերի, այնպես որ բավականին հարուստ կազմ ունենք և ունեցել ենք և ունենալու ենք, վստահ եմ։ Ինչ տեսան է բացվում ձեր պատմանից։ Այստեղից բացվում է տեսարան, ձախից Դավթաշենի կամուրջն է, որը միացնում է Արաբկիրը վարչական շրջանին, բայց ավելի հետաքրքիր ինձ թվում է Ձորը գետը, որը որ մաքուր օդ և սառնությունն է փոխանցում այստեղ բնակիչներից, այն ինչպես նկատում եք, ավելի քամոտ է այս թևը, ու եթե ուզում ես թարմանաս, պատուհանը բացում ես 2 րոպեով և միանգամից ստափվում ես, այսպես ասաց, այո։ Մի բանն է անհարմար, որ դիմացի շենքից կարող են տեսնել, թե ձեր տանը և ձեր հարևանների տանը ինչ է կատարվում։ Փոխադարձաբար։ Այո, սիրելի հարևաններ, մենք բացահայտում ենք շատերի տները, կարող եք մեր հաղորդումը դիտել, եթե եթերում չեք հասցրել դիտել, այցելեք Չեն Սպասում KTM կայքը և նորմալ դիտեք մեր հաղորդման շրջանակներում, այլ ոչ թե այսպես ներքևից, այո, գողեգող փորձեք բացահայտել, թե ում տանը ինչ է կատարվում։ Այդ բացի Զինուշից ինչ-որ ուրիշ բանով զբաղվում եք։ Դժվարությամբ համատեղությամբ, բայց այո, հիմա դասավանդում եմ նաև մանկավարժական համալսարանի հենակետային վարժանում լրագրություն, փորձում եմ իմ համեստ գիտելիքները նաև երիտասարդներին փոխանցել։ Այո, ուսանողներին փոխանցել։ Ինչ նկարներ են։ Ես մեր այսպես ֆոտո անկյունն է, որտեղ որ ինչ-որ առիթներից արված կամ նվիրած լուսանկարներ են, նաև երևի, հա, մեկ էլ մեր գիշերային ընթերցանության գրքերն են, գիտակից ծնող ներդաշնակ երեխա, Ռիպան ընթերցում, իսկ գիրքը, մյուսը հիմա մասամբ գիտեմ, ես ճիշտ ասած այս օրերին ընթերցում եմ իրեն, որովհետև ցեղասպանության 105-րդ տարելիցի ընթացքում ինձ թվում է ամենահարմար գրքերից մեկն է, որովհետև պատմում է Ամերիկա գաղթած ընտանիքի մասին, ի դեպ կարդացեք խոսքը այն նախարարի մասին Միացյալ Նահանգների, որը հայ է, Փոլ Իգնեշիուսը, շատ հետաքրքիր կերպա տղեն Վաշինգտոն Փոստի լրագրողն է, Դեյվիդ Իգնեշիուսը, շատ հետաքրքիր մանրամասներ կան, իր անունով ենտեղ հածանավ կա, մենք խորթային գեներալների, սպաների մասին շատ ենք խոսել, բայց Արևմուտքի մեր լեգենդներին չենք անդրադարձել, ես կարծում եմ, որ իրենց մասին էլ պետք է ընթերցենք, կարդանք։ Կա ձեր բնակարանում մի վայր, որը չբացահայտեցինք և նկարանում չիրականացրեցինք։
ինձ թվում է վերևի պահարաննա, որը որ այնքան էլ հետաքրքիր որևէ բան չի պարունակում, այնտեղ ամառային շորերն են, որին փոխարինում են ձմեռային շորերը, այսինքն այն որ ասում են խորդանոց, այո, խորդանոցն է։ Շատ լավ, սահմանափակվենք այսքանով, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, համեցեք, միշտ պատրաստ ենք սիրով հյուրընկալել ձեզ։Շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Քանի որ կիրակի է, կանցկացնենք, կփորձենք լավ ժամանակ անցկացնել երեխայի հետ, ռիպայի հետ, ֆիլմ կդիտենք, քանի դեռ կքնի, հետո արդեն երեկոյան կմտածենք մի լավ բան տանը մնալու համար։ Շնորհակալություն ձեզ, տեսուն մնացեք խաղությամբ։ Ուդաչի։Շնորհակալություն Դավիթ Դավթյանին ջերմ ընդունելության եւ հյուրընկալության համար։ Դավիթ, հիշեցիր, ինչ հետաքրքիր օրեր ենք ապրել Զինուժում։ Այո, բավական նոստալգիկ տրամադրություն էր ստիպում։ Այո, Էդվարդ Միլիտոնյանին հիշեցինք, Վրեժ Իսրայելյանին հիշեցինք եւ բոլոր մեր ընկերներին։ Մեդիա դարբնոց էր Զինուժը։ Լրատվության եւ քարոշչության վարչություն, պաշտպանության նախարարության, այո, որտեղ նաև մենք ծանոթացանք Սուրեն։ Ես չմարացնեմ եւ մարամասները չպատմեմ ինչ պայմաններում, բայց ամեն ինչ լավ ավարտվեց։ Այո, ամեն ինչ միշտ դեպի լավն է եւ թվացյալ դժվարությունները ի վերջո դառնում են կյանքի մեծագույն նվաճումներ, ինչպես էլ որ զարմանալի չէ, ինչքան էլ որ զարմանալի չէ։ Այո, Դավիթ, շատ փիլիսոփայեցինք ձեզ հետ, Սուրեն Շավերձյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Ցտեսեցի մնացեք խաղացանք։